Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համաձայն ֆինանսական բուրգը կամ դրա մի մասը ստեղծելը, կազմակերպելը կամ ղեկավարելը պատժվում է տուգանքով, նվազագույն աշխատավարձի 500 յուրապատիկից 800 յուրապատիկի չափով կամ կալանքով 2-ից 3 ամիս ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով 1 տարի ժամկետով կամ առանց դրա։ Ֆինանսական բուրգը կամ դրա մի մասը ստեղծելը, կազմակերպելը կամ ղեկավարելը, որոնց արդյունքում ֆինանսական բուրգում ներգրավվել է խոշոր չափերով գումար կամ գույք, որոնք անձանց կազմակերպություններին կամ պետությանը պատճառել են խոշոր չափի վնաս, որոնք կատարվել են պաշտոնական դիրքն օգտագործելով, պատժվում են ազատազրկմամբ 2-ից 5 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով առավելագույնը 2 տարի ժամկետով կամ առանց դրա։ Ֆինանսական բուրգը կամ դրա մի մասը ստեղծելը, կազմակերպելը կամ ղեկավարելը, որոնց արդյունքում ֆինանսական բուրգում ներգրավվել են առանձնապես խոշոր չափերով գումար կամ գույք, որոնք անձանց կազմակերպություններին կամ պետությանը պատճառել են առանձնապես խոշոր չափի վնաս, որոնք կատարվել են կազմակերպված խմբի կողմից, պատժվում են ազատազրկմամբ 5-8 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով առավելագույնը 3 տարի ժամկետով կամ առանց դրա։ Ֆինանսական բուրգը գույքի ներգրավման նվազած գործունեություն է, բացառությամբ հատուկ թույլտվության, լիցենզիայի հիման վրա իրականացվող լիցենզավորման ենթակա գործունեություն, որով գույք ներդրող կամ ֆինանսական բուրգում առաջարկվող գույքի կամ ծառայության դիմաց վճարում կատարող անձանց առաջարկվող նյութական օգուտը պայմանավորվում է բացառապես նոր ներդրողների ներգրավումից ստացված գույքի հաշվին, առանց նշված գույքը իրական ձեռնարկատիրական գործունեության մեջ օգտագործելու մտադրության։ Ֆինանսական բուրգը կամ դրա մի մասը ստեղծողը, կազմակերպողը կամ ղեկավարողը ազատվում է սահմանված քրեական պատասխանատվությունից, եթե այդ մասին կամովին հայտնել է քրեական հետապնդման մարմին, նվաստել է ֆինանսական բուրգի գործունեության խափանմանը և հատուցել է ֆինանսական բուրգի իր կողմից ստեղծված, կազմակերպված կամ ղեկավարվող մասի գործունեության հետևանքով պատճառված վնասները, եթե նրա գործողություններն էլ հանցակազմ չեն պարունակում։